Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ձեզ եմ ներկայացնում ահա այսպիսի փունջ հավաքված կոնֆետներով, որը շատ հետաքրքիր և օրիգինալ տարբերակ է նվիրելու և երեխաներին, և կանանց, և մայրերին, ինչպես մարդու թիարթի, այնպես էլ ուղակի ուրախացնելու համար։ Սիրով Մարիա Սանվերներ։ Պատվիրելու կամ տեսականիներին ծանոթանալու համար այցելեք մեր Facebook-յան էջ։ Գրելով Մարիա Սանվերներ։ Հաջողություն!